ով կմտածեր, որ արցակուրդը այդքան կարճ կլիներ շրջագայության համար։ Եկեք, մյուս արցակուրդներին շարունակենք շրջագայությունը ամբողջ դասարանով։ Ես էլ կգամ ձեզ հետ։ Ես երազում եմ տեսնել Մասիսը Նախիջևանից, հետո այցելել Զանգեզուր ու տեսնել Տաթևը։ Շատ եմ ուզում այցելել Գանձասարը Արցախում։ Չէ՞ որ Արցախից են սկսվել մեր բոլոր հաղթանակները։ Սկզբից Արցախում ջախջախվեց ադրբեջանական հզոր բանակը։ Մենք հայերս կրկին հավատացինք մեր ուժերին և կարողացանք ավարտել պատերազմը հաղթանակով։ Իսկ հիմա մեր երկիրը այնքան մեծ է, որ մեկ այցելությամբ անհնար է այն տեսնել։ Ես նաև ցանկանում եմ տեսնել Քարահունջը, աշխարհի ամենահին աստղադիտարանը։ Հայրս ասում է, որ Դիլիջանի և Ջերմուկի բնության պես գեղեցիկ բնություն աշխարհում չկա։ Ես կուզեի այցելել Երևան և Ալեքսանդրապոր։ Դավիթ, իսկ մենք քեզ հետ պետք է այցելենք այն գյուղը, որտեղ ծնվել է մեր նախապապը։ Բրուտը, չէ՞։ Բրուտը ժամանակին գյուղը կոչվել է Դալի բաբա։ Ինչ լավ է, որ մեր հայրենիքում դարաչիչակ, ալավերդի կեցչա անուններ այլևս չկան։ Ալեգյազ, Արփագել, Բասար գեչար, Աղթալա, Ջուլֆա, Արփաչայ։ Եվ այսուհետ երբեք չեն լինի։ Դե լավ, ուշ եմ, եկեք քնենք։ Առավոտյան դեռ պետք է հասցնենք այցելել Սուրբ Կարապետ վանքը և մեկնենք Վանալիճ։ Հայրս ասում է, քանի դեռ մարդկանց հիշում են, նրանք ողջ են։ Բա ո՞ր է վանքը։ Հա, 20-րդ դարի վերջին, երբ մարդիկ արդեն տիեզերք էին թռչում, թուրքերն ու քրդերը շարունակում էին ձեռքերն ընկած նավերել, տաճարի տեղում մեր բլուրն էր մնացել, վանքի քարերից ու խաչքարերի կտորտանքներից իրենց խղճուկ խրճիտներն էին սարքում։ Հիմա միայն այսպես կարելի է տեսնել Սուրբ Կարապետ վանքը։ Գրիգոր Լուսավորչի աղբյուր, կառուցվել է Տրդատ Մեծի հրամանով։ Ես գիտեմ, Գրիգոր Լուսավորիչը այստեղ է մկրտել առաջին քրիստոնյաներին։ Պարզ եղանակին այստեղից կարելի է Սուլուղի կամուրջը տեսնել, Արածանի գետի վրա է։ Նայեք, ահա Սուլուղի կամուրջն է։ 1907 թվականին Գևորգ Չաուշը այստեղ զոհվեց։ Իսկ այնտեղ գյուղ է երևում։ Հացեկած գյուղն է, Մեսրոպ Մաշտոցի ծննդավայրը։ Բարև ձեզ, շատ ուշացանք։ Իսկ ժամանակի։
տեղավորվեցիք, կարող ենք շարժվել։ Հա, իհարկե։ Գնացինք։ Սա իսկական Կիլիկյան է։ Չէ, նմանակն է, իսկական Կիլիկյան արդեն 50 տարեկան է ու հիմա կանգնած է հայկական Կիլիկիայի Այաս քաղաքի նավամատույցում։ Հենց ընդտեղ էլ տեղադրել էր նավի առաջին կապիտան Կարեն Բալայանի հուշարձանը։ Նա Երևանում իր ընկերների հետ 15 տարի շարունակ կառուցում էր այդ միջնադարյան նավը, իսկ հետո անցան Կիլիկիայի ծովագնացների երթուղիներով, հասան Իտալիա ու օվկիանոսով Անգլիա։ Դրանով ապացուցեցին, որ Կիլիկիայի նավատորմը կարող էր հերրավոր ծովային ճամփորդություններ կատարել։ Իսկ Կիլիկյան հայքից հեռու է։ Ահագին, նաև էստեղ հայքն է, էստեղ Հունաստանը, իսկ սա Կիլիկյան հայոց հանրապետությունն է, ճիշտ այնտեղ, որտեղ գտնվում էր միջնադարյան Կիլիկիա։ Նայեք, Ախթամարը։ Ինչ սիրուն է, հոստոք։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ձեզ սպասեմ։ Հա, տաճարը տեսնելուց հետո կգնանք բան։ Պայմանավորվեցինք։ Ինչ գեղեցիկ եկեղեցի է։ Սա մեր ամենագեղեցիկ եկեղեցիներից մեկն է։ Դու ճիշտ ես։ Ախթամարի Սուրբ Խաչ տաճարը ճարտարապետ Մանվելի հանճարեղ ստեղծագործությունն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարով եք եկել։ Հայր Սուրբ, իսկ ինչու են կղզին Ախթամար կոչել։ Տխուր պատմություն է։ Մի ժամանակ շատ-շատ վաղուց կղզում Թամարանունով մի աղջիկ էր ապրում, իսկ լճի մյուս ափին մի երիտասարդ կար Ռշտունյաց տոհմից։ Ամեն գիշեր լողալով հասնում էր կղզի, որ աղջկա հետ տեսնվեր, ու որպեսզի մթության մեջ չմոլորվեր, Թամարը խարույկ էր վառում ափին։ Բայց մի օր Թամարի հայրը գլխի ընկավ գաղտնի հանդիպումների մասին, աղջկան փակեց տանը ու հանգցրեց խարույկը։ Աղջիկը չհասցրեց նշան տալ սիրեցյալին, և տղան կրակը չտեսնելով ուժասպար եղավ կղզին փնտրելով։ Ալիքները կլանեցին նրան։ Նրա վերջին խոսքերը եղել են «Թամար, ախ Թամար»։ Ասում են մինչև հիմա էլ խաղաղ գիշերներին լճի վրա կարելի է շշնջում լսել. «Ախ Թամար»։ Վանակատուն միակ կատուն է, որ լողում է ու ձուկ բռնում։ Ձուկը վանատարեխն է։ Ինքն է, որ կա։ Ուշադրություն դարձրեք, ձկները նույն տեսակի են, բայց երկու գույնի, երկնագույն ու դեղին, ոնց որ կատվի աչքերը։ Ազնվացեղ է։ Այս կատուները դեռևս ուրարտական թագավորների պալատներում են ապրել։ Այս հայքն է։ Իդեպ, հարևաններն են Ուրարտու անվանել մեր երկիրը, բայց ոչ բոլորը։ Ուրիշներն էլ ասել են Արարտա, Արարատ։ Նույնիսկ ես եմ գլխի ընկնում, որ Արարատը դա մենք ենք։ Բայց Ուրարտուի մասին ավելի հետաքրքիր է խոսել նրա մայրաքաղաք Տուշպայում, որը հիմա կոչվում է Վան։ Վանում ուրարտական շատ հուշարձաններ կտեսնեք։ Դուք առայժմ Սուրբ Խաչով հիացեք։ 10-րդ դարում Մանվելը կղզու վրա մի ամբողջ քաղաք կառուցեց, արքայական դղյակներ և այս անկրկնելի հոյակեր տաճարը։ Տեսեք, ինչ նուրբ փորագրություններ են։
Սա աշնանային բերքի տոնի տեսարան է։ Կենտրոնում թագավորն է, ձեռքին գինու գավաթ ու խաղող։ Սրանք էլ նրա մերձավորներն են։ Ձեռքներին խնձոր ու նուր։ Հեքիաթային գազանների պատկերներ են։ Բայց այստեղ վանակատու չկա։ Նրանց համար սովորական տնային կատու էր։ Ահա եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը օրհնում է տաճարը։ Տեսնում եք, սա էլ տաճարի մանրակերտը Գագիկ արծրունի արքայի ձեռքում։ Արքայի նախնի Սահակ արծրունու պատկերն է։ Նրան իր համազասպ եղբոր հետ արաբները գլխատեցին 8-րդ դարում։ Իսկ ո՞ր է քաղաքը, թագավորական պալատը։ Թուրքերը լրիվ ավերել, գետնին են հավասարեցրել, նույնիսկ նավահանգիստն են քանդել, որը կառուցելու համար հայերը հսկայական քարեր էին բերել, լցրել լիճը։ Ցին տոնել այնպես, ինչպես սուրքերից է հասել ես։ Տեսնում եք պապուշների հետքերը։ Այստեղ նրանք հրաձգության վարժանքներ էին անում։ Ինչպես հրաձգություն տաճարում։ Հիմա գլխավոր գանձը տեսնենք։ Այստեղ է պահվում միջնադարյան մեծագույն գրիչ ձերուն ծաղկողի երկու ծրագրերից մեկը, Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությանը։ Ահա Նարեկացու դիմանակարը։ Ձերուն ծաղկողն ապրել է 14-ից 15-րդ դարերում ու այստեղ վանքում էր աշխատում։ Հայտնի է, որ նրա կինը, Արդունը, օգնում է նրան աշխատելիս։ Իսկ Գրիգորն ապրել է 10-րդ դարում, այնտեղ ապին նրա ծննդավայրն է, Նարեկ գյուղը։ Չէ, դուք ինքներդ էլ ահագին բան գիտեք։ Ոխ թե ուշ, բոլոր մարդիկ էլ մահանում են։ Բայց խնդրեմ, թուրքերն արդեն չկան, իսկ Մամվելը դեռ ապրում է։ Նարեկացին էլ, ծերուն ծաղկողն էլ։ Եվ նրա հավատարիմ կինը, Արդունը։ Վանակատուն է։ Kelela o Keler tank marergi Ertank anzor Kavink matrash khavartsi Kavink kavink Anink mazi deguchar Kelelao kelertank maregi Honarosner katuts katsika yerki